Հարցս նախկին Արմեն Խաչատրյանին չի, ներկա Արմեն Խաչատրյանին է։ Պարոն Խաչատրյան, նայեք, մի 3 տարի առաջ Արամ Վարդևանյանի հետ նախաձեռնություն ունեինք, որ տուգանք կամ բալերի պակասում մեկը լինի, եւ այն ժամանակվա իշխանության ընդհանրապես փաստարկները, որ պետք են խստություններ, որպեսզի խախտումները քիչ լինեն, հիմա լրիվ արդեն շեշտադրումները փոխվել են, վայ խեղճ տաքսովարորդները տուգանքների պատճառով չեն կարող քշեն, եկեք տուգանքները ավելացնենք, թվի ավելացնենք։ Մի մենակ հարց, որպես նախաձեռնության հեղինակ, երբ որ Արմեն Խաչատրյանը հեղինակներից մեկը, որ Արմեն Խաչատրյանը լրիվ հասկանալի է, այսինքն երկար տարիներ ճանապարհային ոստիկանությունում է աշխատել, մոնիտորինգ է արել, տարօրինակ է, որ ներքին գործերի նախարարությունը նման նախաձեռնությամբ հանդես չի եկել, բայց մյուս համահեղինակները Ալեն Սիմոնյանը եւ Ռուբեն Ռուբինյանը ծառայողական մեքենաներ են, առավելևս Ալեն Սիմոնյանը աղրանայով է երթևեկում, այսինքն ո՞նց եղավ, որ այդ երեքը դարձան համահեղինակ, էլի, մի քիչ օրինակ Կարող Հայկ Սարգսյանը լիներ, Վիլենը Գաբրիելյան, բայց ո՞նց եղավ, որ Ալեն Սիմոնյանն ու Ռուբեն Ռուբինյանը դառան համահեղինակ։ Շնորհակալություն հարցի համար, տեսեք, այս նախագիծը նաև ծնվել է պետություն, օրենսդիր մարմին եւ հասարակություն երկխոսության արդյունքներում։ Եվ այնքան ինչքան ես եմ դիմումներ ստանում, բողոքներ ստանում կամ մարդկանց կարծիքներ եմ ստանում, հաստատ այդքան էլ Ալեն Սիմոնյանն է ստանում եւ Ռուբեն Ռուբինյանն է ստանում։ Եվ հետեւաբար, երբ որ մենք խոսել ենք այս թեմայով, նախագծի առաջացման հենց պահը եղել է այս թեմայով քննարկումը, եւ քննարկման արդյունքում պարզվել է, որ այո, նույն խնդրի վերաբերյալ տեղեկացված է Ալեն Սիմոնյանը եւ մտահոգված եւ Ռուբեն Ռուբինյանը, ինչի արդյունքում էլ այս նախագիծը ծնվել է։